Ընտանիքում չեն լինում հաղթողներ ու պարտվողներ։ Եթե ընտանիքում կա վեճ, ապա պարտվում են բոլորը, թե ծնողները, թե ոչինչ չհասկացող անմեղ զավակները և թե վիճող կողմերը։ Տունը կայանալու, ինչ-որ մեկին ծնկի բերելու, հաղթական տիտղոսի հասնելու տեղ չէ։ Տունն այն միակ վայրն է, որտեղ պայքարի ամենազորեղ տեսակը պիտի զիջողությունը լինի։ Չկա զիջողություն, չկա ընտանիք, չկա ընտանիք, չկա տուն։ Կա քարե շինություն, որտեղ ապրում են մի քանի իրար ազգակից մարդիկ։ Իսկ իրական տան մեջ ամենից մեծ տիտղոսը վերջ ի վերջո հասնում է նրան, ով բոլորից շատն է զիջել, և բացարձակ կապ չունի՝ մեղավոր է նա, թե ոչ։ Իսկ զիջում են նրանք, ովքեր անզոր են իրենց սրտի լայնության ու բարության դեմ, ովքեր գիտեն հեռուն տեսնել, ովքեր գիտեն, որ մեկ մատով կարելի է մի ամբողջ արև փակել։ Ինչպես ուզում ես կառուցիր տունդ, ինչպես ուզում ես զարդարիր, մեկ է, եթե տան մեջ չկա ջերմություն, շեմքից էլ հյուրը զգում է այդ ամենը։ Հյուրը կզգա թե չէ, դա երկրորդական է։ Առաջնայինն այն է, որ դու ինքդ կզգաս, որ ունես քարե շինություն, ներսում մի քանի ազգակից, բայց ոչ ընտանիք։